ժամանորդվականը հերթական թողարկման շարունակում է աշխատանքը եթերում։ Բարև ձեզ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ընդունել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժային։ Քննարկվել են ՀԱՊԿ շրջանակում համագործակցության առնչվող հարցեր։ Կողմերը գոհունակություն են հայտնել 2009 թվականի կազմակերպության ընդունած և իրագործած առանցքային որոշումների, մասնավորապես ՀԱՊԿ անդամ երկրների կողմից արագ արձագանքման համատեղ ուժերի ստեղծման համաձայնագրի ստորագրման կապակցությամբ։ Զրուցակիցները նաև կարևորել են ՀԱՊԿ կառույցների ձևավորման գործընթացում առկա աշխուժ դինամիկան 2010 թվականին ևս պահպանելու և դրանից բխող իրավապայմանագրային դաշտը ամբողջացնելու անհրաժեշտությունը։ Անցյալ տարվա մշակութային կյանքը մեկ հարկի տակ։ Այսօր Երևանում մեկնարկել է Արտեքսպո 2010 արվեստների ցուցահանդեսը։ Մշակութային կազմակերպությունները ներկայացրել են արվեստի տարբեր ոլորտներում նախորդ տարի կատարած աշխատանքը, ձեռքբերումներն ու ծրագրերը։ Ցուցահանդեսի բացմանը ներկայ է գտնվել և տաղավարներին ծանոթացել Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Վարպետ Սահակը կավի ու ներկերի լեզուն հասկացել է մանկուց, այժմ նա ժողովրդական արվեստների տաղավարում իր արվեստը ներկայացնում։ Խաղում եմ արդեն մոտավորապես 50 տարի։ Իմ նյութը երբ գեղանկարչությունը, այդ բրոնզ իմ հումորի զբանկա, սատիրայի։ Ու դա նաև ես է քանդածերը, կամբասով պանակին։ Ընդհանուր առմամբ 53 տաղավար նախորդ տարվա 20-ի փոխարեն ներկայացած են գրեթե բոլոր ճյուղերը՝ կինո, գրականություն, կերպարվեստ, ճարտարապետություն, երաժշտություն։ Նման ցուցահանդեսների նպատակն ըստ մշակույթի նախարարի հայրենական մշակույթի ժամանակակից զարգացումները ներկայացնելն է։ Մենք համագործակցություն ենք ստեղծում մշակութային կազմակերպությունների միջև, որտեղ ըստ էության շատ դժվար են համագործակցում, օրինակ պետական կառույցները մասնավորի եւ այլն։ Իսկ այս հարթակում անցյալ տարվա փորձը ցույց տվեց, որ իրենք բոլորը իրար միմյանց ճանաչում են, առաջնորդին կրկնողություններ չի լինում։ Մշակութային զարգացումները պետական ուշադրության ներքո են ամենաբարձր մակարդակով։ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը տաղավար առ տաղավար հետաքրքրվում էր մշակութային կառույցների ու կազմակերպությունների իրականացած ու սպասվելիք գործերին։ Ցուցահանդեսը չի սահմանափակվում միայն տաղավարներով, ներկայացվելու է 27 մշակութային ֆիլմ։ Այս տարի Արտեքսպոն ձևավորում է նոր ավանդույթ։ Այսուհետ այդ ներկայացվելու են պատավոր հյուրեր, ովքեր այցելուներին կներկայացնեն իրենց ստեղծագործություններն ու կանցկացնեն վարպետության դասեր։ Արկադի Նիկոյան, Արթուր Ունանյան, Արմենիա Ռուսանկերություն։ Հանրապետության նախագահի Լոնդոն կատարած այցի մասին այսօր լրագրողների հետ խոսել է ՀՀԿ քարտուղար Էդվարդ Շարմազանովը, ասելով, որ արտաքին քաղաքական բնագավառում զարգացումները ցույց տվեցին, որ Հայաստանն իդեմս նախագահ Սարգսյանի շարունակում է իր ձեռքում պահել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների նախաձեռնողական քաղաքականությունը։ Նախաձեռնությունը բխում է հայկական կողմից վառ ապացույցը, թե նախագահի ուղեցներ Աբդուլա Գյուլին և թե նախագահի խոսքը Լոնդոնի Բրիտանական Թագավորական Միջազգային Ինստիտուտում, ասել է Էդվարդ Շարմազանովը։ Նախագահ Սերժ Սարգսյանը Լոնդոնում պատմական ելույթով հանդես եկավ և որպես ազգային պետական գործիչ և որպես տարածաշրջանային առաջնորդ։ Ելույթով նա փաստեց, որ հավատարիմ մնալով եվրոպական արժեքներին պատրաստ է բոլոր կնճռոտ հարցերը լուծել համագործակցության և երկխոսության միջոցով, ասում է Էդվարդ Շարմազանովը։ Նրա խոսքով նախագահն առաջին անգամ նման բարձր ամբիոնից խոսել է 1993 թվականին ՄԱԿ-ի կողմից ընդունված 4 բանաձևերի մասին։ Նախագահը առաջին անգամ նման բարձր ամբիոնից և առաջին անգամ որպես Հայաստանի Հանրապետության ղեկավար արձագանքեց ադրբեջանցիների կեղծ կարողությունը և հստակ հակահարված տվեց և բոլոր հարցերին տվեց հստակ պատասխան։ Հայաստանը որևէ կերպ չի մասնակցել այն տարածաշրջանի ձևավորմանը, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կոչում է անվտանգության գոտի, իսկ ադրբեջանցիները կոչում են օկուպացված տարածքներ։ Դա շատ հստակ պարզ երևում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշումներից, որոնց վրա ադրբեջանցիները սիրում են խղում կատարել, բայց չեն սիրում մտնել այդ բանաձևերի էության մեջ։ Այդ բանաձևերում շատ հստակ գրված է, որ Բախումը, պատերազմը տեղի է ունենում Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի հայության միջև։ Եվ Հայաստանը ընդամենը պարտավորեցվում էր ՄԱԿ-ի կողմից, որպեսզի օգտագործի իր հեղինակությունը այնտեղ խաղաղություն հաստատելու
համար։ Իսկ դուք կարող եք պատասխանել այն հարցին, թե այդ ինչպես եղավ, որ մի քանի ամսվա ընթացքում ՄԱԿ-ի ավանդական խորհուրդը 4 այդպիսի որոշում կայացրեց։ Շատ պարզ է, որովհետև այդ բանաձևերի մեխը այն էր, որ պարտավերեցնում էր Ադրբեջանին դադարեցնել ռազմական գործողությունները։ Չդադարեցրեց Ադրբեջանը ռազմական գործողությունները։ Ամեն անգամ խախտեց հրադադարը եւ այսօր ունենք այն, ինչ որ ունենք։ Դա փաստ է, որ այն ժամանակ Հայաստանը չուներ կանոնավոր զինված ուժեր եւ չէր էլ կարող մասնակցել այդ մեծ պատերազմին։ Հանրապետության նախագահը նշել է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում եւ բռնակցվել է Ադրբեջանի Ստալինյան կուսակցական որոշմամբ եւ միջազգային իրավական նորմերին համապատասխան անջատվել նրա կազմից, ասում է Էդվարդ Շարմազանովը։ Շատ կարեւոր բան ասեց Իլյուր ամբողջ աշխարհի եւ սա հստակ մեսիջեր ուղված ոչ միայն Ադրբեջանին, ոչ միայն տարածաշրջանային երկրներին, այլ նաեւ համանախագահ երկրներին, որ Ադրբեջանը սպառել է այն վստահության պաշարը, որ կարող է իր երկրում ունենալ օկրամասնությունների ինքնավարություններ, եւ հստակ օրինակ բերեց Նախիջևանը, որ այսօր մեկ հայ չի մնացել Նախիջևանում, ավելին, այսօր Նախիջևանում շարունակվում է մշակութային վանդալիզմը, մշակութային ցեղասպանությունը։ Հանրապետական կուսակցության քարտուղարը խոսեց նաեւ հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Նախագահ այդ բարձր ամբյոնի ձևը մեկ անգամ վերահաստատեց Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, որ Թուրքիայի վավերացման դեպքում, որ Հայաստանի ազգային ժողովը վավերացնի այդ արձանագրությունները։ Նրա կարծիքով Թուրքիան կվավերացնի արձանագրությունները հակառակ դեպքում մեծ խնդիրների առաջ կկանգնի։ Ըստ Շարմազանովի, պարզապես Թուրքիան ցանկանում է մեծ դերություններից մեծ զիջումներ կոնսել։ Մարինե Ավանեսյան, Ալեքսանդր Կիրոյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի կարգադրությամբ հայ-թուրքական երկկողմ հարաբերությունների զարգացման եւ երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին արձանագրությունների փաթեթը այսօր ուղարկվել է ազգային ժողով ստորագրված արձանագրությունների վավերացման գործընթացը սկսելու համար։ Ազգային ժողովում հայ-թուրքական արձանագրությունները ներկայացնելու է Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը, ով նշանակվել է Հայաստանի Հանրապետության նախագահի ներկայացուցիչ ազգային ժողովում։ Նախագահ Սերժ Սարգսյանը շնորհավորական ուղերձ է ելել Ուկրաինայի նորընտիր նախագահ Վիկտոր Յանուկովիչին, ուղերձում մասնավորապես ասված է մեջբերում եք. Հարգելի Վիկտոր Ֆյոդորի, ընդունեք իմ անկեղծ շնորհավորանքները Ուկրաինայի նախագահի պաշտոնում ձեր ընտրվելու կապակցությամբ։ Հայաստանում, որտեղ հիշում եւ հարգում են մեր ժողովուրդների միջև պատմականորեն ձևավորված բարեկամությունն ու փոխադարձ աջակցությունը, ձեր հավատարմությունը, համոզված են, որ հայ-ուկրաինական համագործակցության հետագա ընդլայնումը անհրաժեշտություն է։ Անկեղծորեն հակված եմ կառուցողական համատեղ աշխատանքի ԵՇԱ Հայաստանի եւ Ուկրաինայի միջև հարաբերությունների զարգացման, դրանց նոր որակ հաղորդելուն հիմնված փոխադարձ շահերի հաշվի առնման եւ հարգանքի, որքոմ հարաբերությունների ամբողջ օրակարգի շուրջ սերտ համագործակցության, տարածաշրջանային եւ գլոբալ խնդիրների լուծման մոտեցումների համակարգման վրա։ Հուսով եմ, որ նման համակողմանի մոտեցումը եւ մեր անձնական հարաբերությունները կծառայեն այդ նպատակների շուտափույթ իրականացմանը։ Հարգելի Վիկտոր Ֆյոդորի, մաղթում եմ ձեզ քաջառողջություն եւ հաջողություններ, իսկ Ուկրաինայի ժողովրդին բարօրություն եւ բարգավաճում։ Ով էլ որ լինի Ուկրաինայի նախագահը, ուշադրությունը նախ եւ առաջ պետք է սևեռի երկրի ներքին խնդիրների լուծմանը։ Նման կարծիք է հայտնել Հայաստանում Ուկրաինայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ալեքսանդր Բոշկոն։ Նա գոհունակությամբ նշել է, որ ընտրությունները կազմակերպել են նաեւ Հայաստանում Ուկրաինայի քաղաքացիների համար։ Քվեարկության մասնակցած 207 քաղաքացիներից 140-ը ձայնը տվել է Յանուկովիչի օգտին, իսկ 60-ը Տիմոշենկոյի, մնացած քաղաքացիները դեմ են քվեարկել երկու թեկնածուներին էլ։ Ինչ խոսք, նախագահական ընտրությունները մեծ ու կարևոր իրադարձություն է ցանկացած երկրի կյանքում, և Ուկրաինան այդ առումով բացառություն չէ։ Ուկրաինայում տեղի ունեցած նախագահական ընտրությունների